Քեզ հետ շլավ չպահեցիր բուշկրոջը, դասես։ Ինչի աղջի, կարող ձեռմեռը մկցե։ Դու չտեսար դրա դժգոհ դեմքը, ինքը իր ասել է, դառնարյուն, ոնց որ բալայանել էր։ Որտեղից էիք հայթայթել դրան։ Ասես բժշկի բուշկույրն էր։ Ինչ լավ նորից ասա։ Ասես բժշկի բուշկույրն էր։ Բժշկի բուշկույրն էր, առ հա։ Ոբշեն վաղվանից մի հատ թազին եք ճարում, չգիտեմ։ Ֆրիկնա։ Դու տեսնեմ։ Դու էլ տես երեխեք նուր են։ Երեք կյանք էին տալիս ինձ համար, այսօր երկու-երկու կորել են, միա չեն էլ զանգում, հարցեն են, սաղ են, մեռած են։ Ասա Ֆրիկ ջան։ Քավոն ես մտածեմ չեմ իմանում ինչ ասել։ Ինչ է եղել այ բալա, այդ բալայանը քեզ նեղացրել է թե վախեցրել է։ Չէ, փաստորան ինքը լրիվ ուրիշ բանի համար էր կանչել իր մոտ։ Ինչի համար։ Դեմս դրես տանոյի փոքր ժամանակվա նկարը ու հարցրես թե մեզնից ո՞ր մեկն է նկարում։ Տանոյի նկարը դրան որտից արա։ Ինչի մանամ, քավոր, ես էլ ընդեղից իջ դուրս եմ եկել, դրա մասին եմ մտածում, բայց չեմ կարում ճոգեմ։ Բա դու ինչ ասիր։ Դե ասի, որ չեմ ճանաչում նկարի երեխուն, ու վсё։ Հավատաց։ Դե չգիտեմ, քավոր, մի քանի անգամ հարցրեց ու ասեց, որ ազատ ես, կարաս գնաս։ Ես դրա արա դեպիլ արա։ Դա ոնց սկսեց տենց մեծ քայլերով առաջ գնալ, չեմ կարողանում հասկանալ։ Քավոր, կարող է մի սիրուն օրել կանգնի տանոյի դեմը ու ասի, որ ես քո հերն եմ։ Չի ասի։ Ինչ գիտես։ Արա գիտեմ։ Բոլորից լավ Յուրիկին ես եմ ճանաչում։ Եթե ասում եմ չի ասի, ուրեմն չի ասի։ Այսինքն կասի, բայց հիմա չէ։ Ոչ էլ մոտ ժամանակներում։ Հետո չգիտեմ, երբ հետո կարող ասի։ Չգիտեմ, քավոր, ես ամեն դեպքում շատ անհանգիստ եմ տանոյի համար։ Բայց այդ անհանգստությունը աշխատի ցույց չտալ։ Լավ։ Ախ Յուրիկ, ախ Յուրիկ, այդ ոնց է սկսել տենց մեծ քայլերով առաջ գնալ։ Չեմ կարողանում քայլերդ կռահել։ Լավ չի։